Արժեր։ Արժեր էս օբյեկտի համար վիզ դնել։ Սրիգա, գալե։ Հանգստացի։ Գալե։ Հանգիրիր։ Հադե, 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 հադե։ Գալե, իչիր ոսիչիր։ Հանգիր։ Իչիր։ Խանոյան, կարող է գիտես, որ ես ազգը մենակ համբոներից ու գիքորներից է բաղկացած, որ պետի լաց են ու ողպան։ Չէ, ես ազգի մեջ թասիպով տղեր կան, որոնց առաջ պետի աչոտ տակ ձեր առազների համար։